Շվեդիում Թիմ Ընտրության երկրորդ փուլով հաղթել է իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Խոշորացված համայնքի 19 բնակավայրում կիրակի քվեարկությանը մասնակցել են ընտրողների մոտ 63%-ը։ Նախնական տվյալով ԿՊ-ի ստացած ձայները մոտ 3000-ով ավելի են եղել։ Ի դեպ, աղվականու ընտրությունների առաջին փուլում ամենաշատ քվեները հավաքել էր ԿՊ-ի մրցակից ուժը Իմ Հզոր համայնքը։ Թեկնածու ուժերից ոչ ոք, սակայն, չէր հաղթահարել 50+1-ի շեմը։ Երեքվա ընտրությունից հետո խախտումների մասին պաշտոնական տեղեկություններ չկան, բայց լրագրողները տեսել են, թե ինչպես են ԿՊ-ի աջակիցները Ուրցաձորի ընտրատեղամասի դիմաց հարձակում մրցակցի վստահված անձի վրա։ Առավոտ ԵՄԻ-ն էլ քաղաքացիներից մեկը պատմել է, որ մտել է ընտրատեղամաս, տեսել, որ իր անվան դիմաց արդեն ստորագրություն ու կնիք կա։ Երբևիցե ընտրության տեղամասերում այդքան մարդաշատ չի եղել։ Չգիտեմ ինչու դրանք հավաքվել են, այնտեղ կուտակվել են, թե ճնշում են ուզում գործադրեն, թե ինչ որ մի բան են ձգտում, չեմ հասկանում։